Իրոքնականի միջոցով հայտնեց, որ չի կարող նման միջնորդություն ներկայացնել, այսինքն անձնական երաշխիք տալ այս մեծ բանին։ Իգիտություն ուղղակի ձեզ, դա նրա ցանկությունն է։ Մենք տարբեր հարցեր ենք այսօր հնչեցրել, Մենք կարող ենք ամեն օր հավաքվել, մեր բողոքի ցույցը անել, ճիշտ է, այո։ Ես չգիտեմ, օրենքի տարով դա ինչպես է արգելանքում կամ ինչ-որ նման մեր խնդրակի նման արձագանք է, բայց դա իր ցանկությունն է, մենք էլի հարգում ենք մեր վարչապետին, դա իր ցանկությունն է, միգուցե կա պատճառ, որովհետև մենք էմոցիոնալ մարդիկ չենք, մենք հասկանում ենք, եթե կա նման որոշում, ուրեմն կա նման պատճառ, մենք գործ ունենք երկրի ղեկավարի հետ, հասկանում եք, պետք է շատ պատասխանատու կերպ վերաբերվել ցանկացած որոշման, ցանկացած ցանկության։ Նույնիսկ եթե դա այդ որոշումը մեզ չի բավարարում, մենք հարգում ենք նրա որոշումը։ Մենք այսօր, այնինչ այսօր տեղի ունեցավ, ես հուսով եմ, որ մեր սիրելի վարչապետը մեզնից չի նեղացել, որ նման որոշում է կայացրել, ես հուսով եմ, որտեղ մենք էլ ինչ-որ անում ենք, որ այս երկրում մի բան ստեղծվի, նույնիսկ հաջորդ վարկյանին ինչ-որ անելու ենք, մենք պատասխանատու մարդիկ ենք, մենք ոչ մի անպատասխանատու բան չենք անելու, եթե իմ ամերակցաների ընթացքում էլ եմ ասում, ինչ-որ բան սխալ անենք, իրավաբաններին եմ դիմում, խնդրում եմ մեզ ուղորդեք, դուք գիտեք ում ասեք ու դա ինչպես է կարգավորվում, դուք տեսաք Տիգրան Մեծպողոտայի վրա ինչ արագ ամեն ինչ կարգավորվեց, երբ որ դուք բացատրեցիք ինչ կարելի է, ինչ չի կարելի, մարդիկ ինքնաբուխ էին, էլ եմ ասում, մենք հարգում ենք մեր վարչապետի որոշումը, ցանկացած որոշում, նա այս երկրի ղեկավարն է, նա ինչ որ որոշի, մենք հարգելու ենք այդ որոշումը, բայց մենք, այո, բավարարված չենք, մենք բավարարված չենք, նա էլ գիտի, որ մենք բավարարված չենք, բայց դա իր որոշումն է, ժամը քանիսն է, հիմա տեսեք, մենք միասին կորոշենք, բայց վերջում խնդրում եմ իմ ասելով կանեք, խնդրում եմ ուղղակի, որովհետև ես գիտեմ, որ բոլորը շատ մեծ էներգիա այսօր կորցրեցիք, շատ զարված էիք, ես գիտեմ, դուք ինչ եք փողել եք ելեք ստեղ ձեր կանքով, մենք հողոքի տարբեր ակցիաներ կանցկացնենք և մեր պաշտոնները տարբեր ձևով կներկայացնենք, որևէ իրավունք մենք մեզ չենք վերապահելու խաթարել հասարակական կարգը, վնասել մեր երկրին, առանց այդ էլ վնասված տնտեսությանը այսօրվա իրադարձությամբ, մենք փորձելու ենք մեր բոլոր ուժերը ներդնել, որ այդ վնասները հնարավորինս քիչ լինեն, անխուսափելի, անդառնալի վնասներ են լինելու մեր ընկերության համար, մեր երկրի համար, բայց դա իրականությունը տեղի ունեցել, թող հետո պարզենք, թե ոնց, ինչի եկավ սրան ասավ, այդ ինչիները մենք ներկայացրել ենք, հավատացեք, ես հավատում եմ, որ մեր երկրի ղեկավարը գիտակցում է, մենք ինչ հարցեր ենք տալիս ինչիով, նա շատ լավ է գիտակցում դա, մենք հիմա եվս մեկ անգամ կծափարենք Դավիթ Ղազարյանին, միրոպե, եվս մեկ անգամ կծափարենք մեր երկրի վարչապետին և կդադարեցնենք մեր ակցիան, ավելի ինքան այսօր մենք հասել ենք, երբ որ ամբողջ երկիրը հասկանում է, որ կան ինչիներ, որոնք անպատասխան են, մենք չենք կարողանել, ինչ որ փորձենք այսօր ավելին անել, դա ի վնաս մեզ է աշխատելու։
Մենք գիտակից մարդիկ ենք բոլորս, եւ մեզ համար շատ հեշտ է հավաքվել, ողոքել, ասել, մենք էմոցիաների մեջ հիմա չպետք ընկնենք։ Մենք շատ մեծ հիմա աշխատանք ունենք անելու, ընկերության ղեկավարումը ստանձնելը սարսափելի դժվար գործ է։ Մենք ունենք այդ սցենարը, մենք իհարկե գիտենք ինչ պետք է անել, ինչպես դա անել, միանանք ստացեք։ Բայց մենք խնդրում ենք ձեզ հնարավորություն տալ այսօր ղեկավարություն ընկերության պետք է խորթակցի իրար մեջ, իրավաբանների հետ։ Մենք չգիտենք ներսում ինչ ընթացք է տեղի ունեցել, որ նման որոշում է կայացվել։ Մենք այդ բոլոր հնարքումները անելուց հետո կտեղեկացնենք ձեզ մեր հետագա գործողությունների մասին։ Հիմա ձեզ հավաստիացնում եմ, որ մենք մեր ընկերության ղեկավարումը վստահելի ձեռքներում է, մինչև այն պահը, երբ որ Դավիթ Ղազարյանը նորից դուրս կգա։ Շարունակեք ակցիան։ Մենք դրանով հիմա ոչինչ չենք փոխի։ Այն բոլոր հարցերը, որ մենք տվել ենք, այդ հարցերի պատասխանները կարող են փոխել ինչ-որ բան։ Ես խնդրում եմ, հիմա մենք եւս մեկ գործողություն կանենք եւ բոլորը գիտեք ինչպես վերադառնալ ձեր տուն կամ աշխատավայր, ադմինիստրացիայի խնդրում եմ գալ աշխատավայր, ջերմոցների, մեր աշխատակիցների խնդրում եմ գնալ տուն եւ ուժերը հավաքել։ Վաղը ձեզ շատ դժվար օր է սպասում ջերմոցներում, մնացած բոլոր գործողությունները կասենք։ Մենք իրավունք չունենք հիմա էմոցիաների տրվել, ժողովուրդ ջան։ Ադմինիստրացիան խնդրում եմ գա օֆիս, մնացածը ստեղ, իրաց տրանսպորտը, իրանց բլոկների ղեկավարները, որոնք կոորդինացնում են ձեզ բոլորին, կասեն, թե որտեղ են ձեր տրանսպորտները կանգնած, որով դուք գործի գնալու փոխարեն եկել եք ստեղ, դա ձեր որոշումն է եղել, եւ շնորհակալ ենք դրա համար։ Այս բոլորիս շնորհակալություն եմ ասում, դիմացեք, չգիտենք վերջի ինչա լինելու, բայց մենք պետք է հաղթենք, արդարությունը պետք է հաղթի։ Այդ արդարությունը հաղթելու համար ես խնդրում եմ ծափարենք մեր վարչապետին։ Բարո վարչապետ, ավելպակաս արտահայտությունների համար իմ կողմից կլինի, թե իմ գործընկերների կողմից, թե որևէ այլ այս ակցիաների շրջանակներում մեզ կներեք։ Դուք մեր երկրի ղեկավարն եք, մենք ձեզ հավատում ենք։ Ինչ որոշումներ, որ դուք ընդունում եք, մենք հավատում ենք այս երկրի համար եք ընդունում։ Մենք ձեզ ողջունում ենք եւ խնդրում ենք այդ ինչիների պատասխանները փնտրեք։ Դուք այս պահի չունեք դրանց պատասխանները, բայց խնդրում ենք, գործիացեք, ինչիներ կա, ինչիներ։ Մենք այդ ինչիների պատասխանները չենք ուզում ուրիշները տան, դա ձեր ձեռքերում է։ Ողջունում ենք ձեզ եւ ավել պակասի համար մեր բոլոր քաղաքացիներին խնդրում եմ ներեն մեզ։ Մեր հետագա քայլերի համար տեղյակ կպահենք։ Շնորհակալ եմ բոլորից։ Ազատություն Դավիթին, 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 ազատություն